Ներկայացնում ենք հուլիսի 23-ի կարևոր նորությունների հնգյակը։ Ճամփորդների համար նախատեսված Big 7 Travel վերլուծական պորտալը որոշել է կազմակերպել հարցում եւ պարզել, թե որ ազգություններն են համարվում ամենակրակոտը։ Հարցմանը մասնակցել է 1.5 տասնորդական միլիոն մարդ, որոշվել են 50 ամենագրավիչ ազգերը, գրում է admet.ru.am կայքը։ Վարկանիշի առաջին տեղում ուկրաինացիներն են, դանիացիները եւ ֆիլիպինցիները։ Հայերը գտնվում են 8-րդ հորիզոնականում իտալացիների եւ անգլիացիների միջև։ Ցանկը եզրափակում են հոլանդացիները, քենիացիներն ու բարբադոսցիները։ Ռուսաստանի բնակչության միգրացիոն աճը 2019 թվականի հունվար-ապրիլին կտրուկ աճել է, գերազանցելով վերջին տարիների ցուցանիշը, այդ մասին հայտնում է Economy Times-ը։ Գայդարի անվան տնտեսական քաղաքականության ինստիտուտի անցկացված հետազոտության մեջ նշվում է, որ 2019 թվականի առաջին ամիսների հունվար-ապրիլ ընթացքում Ռուսաստանի բնակչության միգրացիոն աճը կազմել է 98,000 մարդ։ 2018 թվականի նույն ժամանակահատվածում այդ ցուցանիշը կազմել է 57.1 մարդ։ Ամենից շատ ավելացել է միգրանտների թիվը Ղազախստանից, Ուկրաինայից, Տաջիկստանից եւ Հայաստանից։ 2018 թվականին այդ ցուցանիշը կազմել է 4.9 մարդ։ Հայաստանի արտաքին գործերի նախարար Զոհրաբ Մնացականյանը հուլիսի 24-ին երկօրյա պաշտոնական այցով կմեկնի Վրաստան։ Այդ մասին հայտնում է արտաքին քաղաքական գերատեսչության մամուլի ծառայությունը։ Նախատեսվում են բանակցություններ Վրաստանի արտաքին գործերի նախարար Դավիթ Զալկալյանի հետ, որի արդյունքներով երկու նախարարները հանդես կգան մամուլի համար հայտարարություններով, նշվում է հաղորդման մեջ։ Նախարար Մնացականյանը հանդիպումներ կանցկացնի նաև Վրաստանի վարչապետ Մամուկա Բախտաձեի և խորհրդարանի ղեկավար Արչիլ Թալակվաձեի հետ։ Հայաստանի արտաքին գործերի նախարարը կհանդիպի նաև Վիրահայ համայնքի ներկայացուցիչների հետ։ Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայությունում հաղորդում է ստացվել Երևանում գործող դեղատներից մեկում կեղծ թղթադրամների իրացման վերաբերյալ։ Այդ մասին հայտնում է ազգային անվտանգության ծառայության մամուլի ծառայությունը։ ԱԱՑ-ի աշխատակիցների կողմից ձեռնարկված համալիր օպերատիվ հետախուզական միջոցառումների եւ քնչական գործողությունների արդյունքում բացահայտվել է կեղծ թղթադրամների իրացրած անձը եւ թղթադրամների պատրաստման եղանակը։ Ձեռքբերված նախնական տվյալների համաձայն Հայաստանի քաղաքացին տպարանում պատվիրել է տպագրել 10,000 դրամանոց թղթադրամներ կասկած չհարուցելու համար, դրանց ներքևի հատվածում նշելով՝ տպագրված է նկարահանման համար։ Այնուհետև նշված թղթադրամների վրայից գրառումները կտրել եւ կեղծ թղթադրամներն իրացրել է Երևանում եւ տարբեր մարզերում։ Կատարված խուզարկությունների արդյունքում հայտնաբերվել են լազերային տպիչ սարքերը եւ 368 հատ դեռևս ոչ վերջնական տեսքի բերված 10,000 դրամանոց կեղծ թղթադրամներ, նշվում է տարածած հաղորդագրությունում։ Հուլիսի 21-ին համացանցում տեսագրություն էր հրապարակվել, ուր երևում է, թե ինչպես են երկու վարորդ Նիվա Մագնիշի երկու ավտոմեքենաներով Աչափնյակ վարչական շրջանի Գևորգ Չաուշի հրապարակում դիտավորյալ թույլ տալիս երթևեկության կանոնների կոպիտ խախտումներ։ Ինչպես հայտնում է ոստիկանության մամուլի ծառայությունը, վարորդները բացահայտ անհարգալից վերաբերմունք են դրսևորել երթևեկության մյուս մասնակիցների նկատմամբ, վտանգելով նրանց կյանքն ու առողջությունը։ Տեսագրության հրապարակումից անմիջապես հետո աշխատակիցները համատեղ միջոցառումներ են ձեռնարկել, պարզելով մեքենաները վարած անձանց ինքնությունը։ Երիտասարդները հայտնաբերվել ու ենթարկվել են վարչական պատասխանատվության։ Նրանց մեքենաները տեղափոխվել են ճանապարհային ոստիկանության պահպանվող հատուկ տարածք։